Հունիսի 7-ի ընտրություններին մասնակցելու եք, որոշում ունեք արդեն։ Բա իհարկե։ Որոշել եք ում եք ընտրելու։ Այո։ Ում։ Ես ունենք էլի վարչապետ։ Գոհ եք նրա կատարած աշխատանքից, նրա կառավարումից։ Ըստի քորիկ ջան, նայեք, ինքներդ որոշեք, աշխատանքներ գնացել ա թե չէ։ Ուրիշ քաղաքական ուժ է, օրինակ, Ուրիշ քաղաքական ուժը, ուրիշ քաղաքական ուժը ջերմուկի տեղը չգիտեն։ Եկել էին, Ուժեղ Հայաստանից Ով են եկել, ուր են, բա ժողովուրդը խի չի տեսել։ Չգիտեմ, մի քանի մեքենա տեսանք, նկարահանեցին։ Ժողովուրդը Չեն հանդիպել ժողովրդի հետ։ Բա իհարկե չէ։ Բա ի՞նչն է պատճառը։ Նրանք որևէ բան չունեն, դուխ չունեն ժողովրդին հանդիպելու։ Փաստորեն տեսել են քաղաքը ծաղկած է, ասելիք չեն ունենա, առաջարկելիք չեն ունենա, որոշել են երկոր մնալ եւ գնալ։ Տեսանք հյուրանոցում էին, մենք պատահաբար տեսանք իրենց։ Երկոր հյուրանոցում բա եկել են իրանց համար կերել խմել փառքել։ Ժողովրդի հետ որ լայեղ չեն անում հանդիպեն, որ ժողովուրդն էլ իրանց տեսակետը ասի։ Ուրեմն սարի վրա, եթե եկող են, ես զոհվածի ծնող եմ, էլի, այդ նույն ավտոբուսով թոկային մի օր տենային էս թուրքը խիա նստել է դե։ Չեն եկել այս ընթացքում։ Ո՞վ։ Սամվել Կարապետյանի թիմից, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի։ Դե հերիք ա, դրանց անունը այնքան լսել ենք, բա այն տերտերի հետ ուզում էր գրավի Հայաստանը։ Տերտերի հետ։ Տերտերի հետ։ Ուզում էր Հայաստան գրավի։ Հիմա էս ժողովուրդը կարան, նրանց կարող է որպես ծանոթ բարևտան անցնեն կամ բարելուստան անցնեն։ Ընտրությունը թող մոռանան։ Կարծում եք կընտրվի։ Ոչ մի անգամ։ Քոչարյանն էլ է։ Դե անցնեն է դրանք, ոնց որ ասես Լևոնը կընտրվի։ Քոչարյանը ինչ անցել է, թող գնա իրա թալանած փողերը բերի տա ազգը ապրի, էլի։ Լևոնը կընտրվի։ Չեմ կարող ասել։ Բա խի չեն։ Սատարում է Սամվել Կարապետյանի կարծիքը։ Փաշինյանը, որ այդ Սերժին էլ, Քոչարյանին էլ, Լևոնին էլ հրավերում ա բանավեճի, բա խի չեն գնում։ Խի չեն գնում։ Ասելիք չունեն գուցե։ Բա իհարկե, ինտանք Հակադարձելու բան անցել է, անցել է, նրանց դարը անցավ։ Տերտերը ինչ էր ասում։ Ասում էր, մի շաբաթ հետո ընտրված եմ։ Նույնն էլ մնացած կուսակցությունները։ Սա աղին էլ ժողովուրդը ճանաչում են, էլի։ Իսկ վարչապետի կոչի հետ կապված ինչ կասեք, տեր կանգնել խաղաղությանը։ Վարչապետը ազնիվ, եթե ելնենք, վերջը այդ մարդը բերեց, էլի, բերեց, խաղաղությունը ոնց են բերում, կամաց-կամաց բերեց։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։